Բարև ձեզ, այսօր օրախնդիրը զբոսաշրջային ճգնաժամը կզրուցեմ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ապրեսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նմանապես։ Նախ ճշգրտենք այս պահին Հայաստանում արտագնա կամ ներգնա տուրիզմ կա, այսինքն Հայաստան զբոսաշրջիկներ ոչ գալիս են, ոչ էլ Հայաստանից են գալիս են, ոչ գնում են։ Բացարձակ, լրիվ փակված է։ Եվ վերջին զբոսաշրջիկները, որ եկել են Հայաստան կամ Հայաստանից մեկնել են 16-ից առաջ, եթե օրերը ճիշտ եմ հիշում, մարտի 16-ին առաջին անգամ հայտարարվեց արտակարգ դրությունը։ սահմանները Դրանից հետո որևէ սահմանահատում զբոսաշրջային նպատակով չի իրականացվել։ զբոսաշրջային նպատակով չէ։ Մենք կարելի ասել, որ երկրորդ եռամսյակը, ու հենց սկսած մարտի 16-ից ընդհանրապես միջազգային զբոսաշրջության համար կորցրել ենք։ Բայց մեր հարևաններից Վրաստանը մասնակիորեն բացել է սահմանները, ոչ մեզ համար դա մի քիչ էլ լավ չէ, Հայաստանը լավ դիրքերում չէ։ Կար խոսակցություն եւ հայտարարել էին, որ հուլիսի 1-ից պետք է բացեն եւ նաեւ ընտրել էին երկրները, որ երկրներից սկսեն, բայց դա հետաձգվեց։ Ամենապես մինչեւ օգոստոսի 1 հետաձգվեց։ Հիմա որևէ օտարերկրյա զբոսաշրջիկ Վրաստանի ծովափերին չկա։ Ոչ։ Միայն վրացիներն իրենք են։ Այո։ Դա մեզ մխիթարում է մի քիչ։ Չէ, չասենք։ Մենք որովհետև այսպես ասած անբարեհույս երկրների ցանկում ենք։ Մեր մասին մտածենք, հարևաններին էլ հաջողություն մաղթենք։ Դե դա, այսինքն դա էլ իր տրամաբանությունն ունի։ Այսինքն մենք նաև առ այսօր ասում էինք եւ Տուրիզմի հայկական ֆեդերացիան այդ առաջարկը հորդորը այդ պնդումը միշտ նաև անում էր, որ եկեք մենք աշխարհի մյուս երկրներից հետ չմնանք, առնվազն քննարկենք այսօր սահմանները բացելու հնարավորությունը, որովհետև դա շատ կարևոր ենք համարում, որ ժամանակին հենց հարմար պահը լինի, մենք կարողանանք նույնպես բացվել, չուշանանք հետո, այսինքն նստենք, քննարկենք, հասկանանք։ Դե մենք սահմանները կարող ենք բացել, բայց մեզ համար սահմանները հոփակ են, պարոն Ապրեսյան։ Իսկ այդ որ տուրիստը կգա Հայաստան, որտեղ համաճարակային առումով շատ վատ կան երկրներ, որ բաց են մեզ համար, նաև կային երկրներ, որ հայտարարեցին, այդ ուղղությամբ էլ կարելի էր գնալ, խնդիր չկար, բայց այնուամենայնիվ ամեն երկիր իր հաշվարկներն ունի, մեզ մոտ նույնպես իր տրամաբանությունը կա։ Հայաստանի համար որևէ երկիր բացել է իր սահմանը, ես ինչ որ չեմ հիշում։ Օրինակ Եգիպտոսը բացել։ Հայաստանի համար բաց է Եգիպտոսը սահմանը։ Այո, ԱՊՀ երկրների եւ նույնիսկ շատ բայց մենք այստեղ տուրօպերատորներ չունենք, որոնք կկազմակերպեն այդ տուրերը։ Ոնց չունենք, շատ լավ օպերատորներ, այդ թվում հենց մեր ֆեդերացիայի անդամ օպերատորներ, նաեւ ներկայացուցիչ այդ ավիաընկերության բայց չկան, չէ՞, տուրերը չեն կազմակերպվում անողներ եւ երկայրոյի ներկայացուցիչ, իսկ Եգիպտոսն էլ ընդունում էր շատ པարզ միայն ջերմաչափումով սահմանին եւ նույնիսկ իրենց հանգստավայրերում ապահովելով նաեւ բուժ սպասարկումը, եթե որևէ մեկը հանկարծ կհիվանդանար, նրանց նաեւ իրենց հաշվին։ Այսինքն այն որ հայ զբոսաշրջիկները հիմա օրինակ Եգիպտոս չեն մեկնում, դա մեր խնդիրն է, ոչ թե իրենց։ Մենք թույլ չենք տալիս։ Այո, մեզ մոտ է փակ։ Եվ դա եմ ասում, դա իր տրամաբանությունն ունի, որովհետեւ տեսեք, մենք ասում էինք, մենք այսօր չենք ասում եկեք բացենք։ Մենք ասում ենք եկեք մի հատ քննարկենք, բոլոր շահագրգիռ կողմերով հավաքվենք։ Առողջապահության ոլորտի լիազոր մարմինը, Պարետատունը, էկոնոմիկայի նախարարություն, Տուրիզմի կոմիտե, մասնավոր հատված զբոսաշրջության ոլորտի այլ շահագրգիռ կառույցներ քննարկենք, տեղեկատվությամբ փոխանակվենք, գինը հասկանանք, սահմանները բացելու գինը, սահմանները փակ պահելու գինը։ Միգուցե այնպիսի արգումենտներ է բերում օրինակ առողջապահության ոլորտը, որ մենք բոլորս ասում ենք հանկարծ չբացեք սահմանը։ Իրոք Միգուցե քննարկման արդյունքում պարզ է լինում, որ մեր վրա ավելի էժան նստում, նույնիսկ ավելի արդյունավետ, եթե կամաց բացենք սահմանները, եկամուտ էլ գա եւ այդ եկամուտը եւ դրա մասը օգտագործվի անհրաժեշտ միջոցառումներ անվտանգության, առողջապահության, հանրային առողջության եւ կանոնակարգենք սահմանահատումները։ Ամենակարևորը այդ կանոնակարգումն է։ Ամենակարևորը դա է, որ մենք հիմիկվանից նստենք, մտածենք, մշակենք այդ պրոտոկոլները, որ ունեն նաև մյուս երկրները աշխարհի, որոնք սկսել էին սահմանները բացել կամ այդ հայտարարությունները անել։ Թե ինչպես են կար այդ ամբողջ կանոնակարգումը, ինչպես են սահմանահատումը իրականացնելու, օտարերկրացի զբոսաշրջիկները եթե գան, ինչպես ենք մենք նրանց ընդունելու, այստեղ իրենք ինչ վարքագիծ պետք է դրսևորեն,
ծառայությունները տարատեսակ զբոսաշրջային նրանց ինչ պայմաններով պետք է մատուցվեն, նրանք ինչպես պետք է մեկնեն։ Հակառակը մեր քաղաքացիները արտագնա զբոսաշրջության մեկնելիս ինչ պայմաններով պետք է գնան, ինչ պայմաններով պետք է վերադառնան։ Այս բոլոր կանոնակարգերը պետք է այսօրվանից մշակել։ Կոմիտեն սկսել է այդ գործընթացը, մշակում են, բայց իրողությունները հաշվի առնելով, պարոն Ապրեսյան, դուք հույս ունեք, որ ուշ աշնանը հնարավոր կլինի սկսել ձմեռային туриզմի նախապատրաստական աշխատանքները եւ ներգնա եւ արտագնա։ Ես ավելի լավ հույս ունեմ։ Ես հույս ունեմ, որ աշնանը արդեն ինչպես մի 2 ամիս առաջ կամ մի քիչ ավելի շուտ նույնիսկ մարտին, երբ որ սահմանները փակել էինք, ապրիլ եւ այլն, կարանտինից դուրս էինք գալիս, ես այդ հույսը հայտնել եմ, որ մենք աշնանից կամաց սկսենք վերականգնման գործընթացը։ Դե հույս կարելի է ունենալ, բայց կարծես սա արդեն անվերջանալի process-ի է վերածվում։ Մի քիչ հուսադրող էին այս վերջին տվյալները, նաև այդ տեստերի արդյունքներ եւ այլն, եւ որ տեսնում ենք նաև աշխարհում ինչա կատարվում, չնայած մտահոգիչ է նաև հենց Վրաստանի, որ տեսեք ինքը բացում էր հուլիսի 1-ից, որոշեց հետաձգել, չգիտենք հիմա ինչ կլինի, բայց երկրներ կան, որ ընդունում են արդեն զբոսաշրջիկներ։ Մի խոսքով մենք Թուրքիան սկսել է արդեն ռուս զբոսաշրջիկների ընդունել։ Եվ ոչ միայն, այո, դա էլ կա, իսկ մենք ռուսական մեր գործընկերների հետ շատ լավ, այսպես հիմա կոնտակտների մեջ ենք, Տուրիզմի հայկական ֆեդերացիան, ռուսական տարբեր նաև ռեգիոնալ համանման կառույցների հետ հիմա քննարկումների մեջ է, առաջին հնարավորության պահին փոխադարձ այցեր ճանաչողական եւ սկսել, որ արդեն վերել զբոսաշրջիկներ։ Եթե անգամ մենք լավատեսական կանխավարկածից ելնենք, պարոն Ապրեսյան, մի քանի կարևոր բաներ պիտի արձանագրենք։ Նախ այն, որ մեր բնակչության եկամուտները զգալիորեն պակասել են։ Այսինքն, եթե անգամ այս պայից մենք լրիվ բացենք սահմանները, համարենք, որ համաճարակը արդեն ավարտված է, միևնույնն է տուրիստական հոսքերը Հայաստանից դուրս արտագնա շատ փոքր են լինելու, շատ ցածր են լինելու։ Երկրորդ, եթե խոսում ենք ներգնա туриզմի մասին, Հայաստանը վատագույն տասնյակում է 1 շնչին կամ 1 միլիոն շնչին բաժին ընկնող հիվանդացության թվով, այնպես որ Հայաստանը անբարեհույս անհուսալի ուղղությունների շարքում է։ Քանի տուրիստ կգա Հայաստան, անգամ ավանդական ուղղություններից, ասենք Ռուսաստանից։ Ինչքան էլ գա, այո, այսօր շուկան, համաշխարհային զբոսաշրջության շուկան, ներքին շուկան փոքրացել է։ Ոչ միայն Հայաստանի համար, բոլորի համար։ Այս համավարակի շրջանակներում եւ պայմաններում բոլոր այն պոտենցիալ ճանապարհորդողները, զբոսաշրջիկները բոլորն էլ զգուշավորություն ունենալու են։ Այդ իմաստով կարելի ասել շուկան փոքրացել է։ Ցանկություն ունեցողների եւ մտավախություն չունեցողների, հա, այն որ վստահորեն ճանապարհորդեն, նրանց թիվը փոքրացել է։ Եվ երկրները, որոնք որ բացելու են սահմանները, նրանք բոլորը պայքարելու են այդ փոքր շուկայի համար։ Դրա համար մենք պետք է այնպես անենք, որ մեզ բացակա չդնեն համաշխարհային շուկայում, արդեն այդ փոքրացած շուկայում նաև։ Մենք ժամանակին պետք է այն անհրաժեշտ միջոցառումները ձեռնարկենք, որ չուշանանք, որտեվ առ այսօր մեր անդամ շատ կազմակերպություններ եւ ընդհանրապես ունենում են հարցումներ։ Օրինակ, Վրաստանը, որ հայտարարել էր բացելու մասին, արդեն մեր մասնավոր հատվածի մեր զբոսաշրջային ընկերությունների օտարերկրյա գործընկերները հարցումներ էին անում, ասում են Վրաստանը ասում ընդունելու եմ, իսկ մեզ մոտ շատ են այդ համագործակցությամբ հայ-վրացական, ընդհանրապես ռեգիոնալ փաթեթները, հա, միասնական տարածաշրջանային փաթեթներով եկողները, ասում են դուք պատրաստ եք ընդունել։ Մենք պատասխան չունենք, մենք հիմա էլ ցավոք դեռ պատասխան չունենք։ Դրա համար ենք ասում, եկեք մի հատ քննարկենք եւ տեսնենք, մենք կարող միգուցե իրականում պիտի ասենք, որ հարգելիներս սպասեք դեռ։ Միգուցե, այսինքն որոշակիություն լինի, անորոշություն չլինի։ Սա կարևոր է եւ մի բան է լավ, որ կարծես թե այստեղ կառավարությունն էլ երկխոսության մեջ վատ չի, մենք այդ երկխոսությունն ունենք եւ կարծես կարևոր սուր հարցերի շուրջ հիմա կառուցողական քննարկում կա եւ մեծ հույս ունենք, որ աջակցության ծրագրերում ունենանք էական տեղաշարժ, բայց նաեւ այդ գիտակցությունը կա, որ միայն աջակցությամբ հնարավոր չի խնդիրը լուծել, հնարավոր չի միայն այդ աջակցությամբ ոլորտը
փլուզումից փրկել, պետք է կամած նաև գործելու, աշխատելու հնարավորություն։ Այս ամեն ինչը պետք է կոմպլեքս լինի։ Արտագնա туриզմի մասին կամ ներգնա туриզմի մասին մենք կարող ենք խոսել, երբ գոնե դրա չնչին հնարավորություն լինի, այս բանը դեռևս չկա, այդ պատճառով առավելապես պետք է ներքին туриզմից խոսենք։ Ճիշտ է, ներքին туриզմը դիտարկվում է իբրև փոխարինող հնարավորություն, բայց մենք հրաշալի գիտենք, քիչ առաջ էլ նշեցինք, որ մարդկանց եկամուտները զգալիորեն նվազել են եւ համաճարակային իրավիճակը դեռևս չի կարգավորվել, այս երկու հիմնական հետպահող գործոնները կան։ Հիմա որքան էլ մենք փորձենք մեր հույսը դնել ներքին туриզմի վրա, արդեն արկա վնասների ո՞ր մասը կարող է ծածկել ներքին туриզմը, պարոն Ապրեսյան։ Քիչ, մենք հենց դու շատ ճիշտ նշեցիք, հենց իմ փոխարեն էլ ասեցիք այդ զսպող գործոններն էլ, այսօր որքան էլ որ տեսնում ենք աշխուժացում եւ դա շատ լավ է ներքին զբոսաշրջության մեջ, այնուամենայնիվ մենք համեմատած 1 ամիս առաջվա, 2 ամիս առաջվա, 3 ամիս առաջվա է լավ եւ աճում, բայց եթե մենք համեմատվենք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ, մենք շատ դեռ հեռու ենք, որ հասնենք նախորդ տարվա ցուցանիշին նաև ներքին զբոսաշրջության մեջ։ Եվ միայն ընդհանրապես 10% աճ կար, ես հիշում եմ, մենք պետք է ապավինենք, մենք պետք է ամեն ինչ անենք եւ մենք պետք է նույնիսկ անհրաժեշտ է զբոսաշրջության վերականգնումը սկսել ներքին զբոսաշրջությունից։ Դա եւ անհրաժեշտություն եւ հնարավորություն է ներքին զբոսաշրջությունն ավելի խթանելու եւ ինքներս հենց մեզ համար մեր երկիրը բացահայտելու ավելի լավ ճանաչելու։ Բայց մենք սխալված կլինենք, եթե հաշվարկենք այնպես կամ հույս դնենք, որ միայն ներքին զբոսաշրջությամբ ոլորտի խնդիրները լուծելու ենք եւ ոլորտի փլուզումը կանխելու ենք այս պայմաններում։ Մենք հենց այդ է եւ ներքին զբոսաշրջության խթանելով, զարգացնելով, օգնելով պետք է նպաստենք խնդիրների լուծմանը, զուգահեռ եւ աջակցության ծրագրերը չպետք է հապաղեն, զուգահեռ պետք է մտածենք առաջին իսկ հնարավորության դեպքում պատրաստ լինել միջազգային զբոսաշրջությունը վերականգնել, որպեսզի դրսից նույնպես գումարներ գան, եկամուտներ գան, որ շրջանառությունը կամաց վերականգնվի եւ այս բոլորն իրար հետ, այս բոլոր միջոցառումները փոխ լրացնելով կարողանանք խնդիրները լուծել։ Չմոռանալով նաեւ համակարգային խնդիրների լուծման ներքինի մասին, երբ խոսում ենք, ներքինը հո ինքնաբավ մի բան չէ, այն մեր տնտեսության տարբեր ճյուղերի փոխգործակցությամբ աշխատող սեկտոր է։ Հյուրանոցային տնտեսություններն են, ռեստորանային տնտեսություններն են, այսինքն դա սպասարկման ոլորտն է նախ եւ առաջ, սերվիսն է, որը այսօր փաստորեն պարապուրդի է մատնված, անգործության է մատնված իր տասնյակ հազարավոր աշխատողներով։ Կառավարությունը որոշակի միջոցառումներ ընդունեց եւ որպես կանոն միանվագ օգնություն առաջարկեց այդ տնտեսվարողներին։ Միանվագը շատ քիչ է, վաղուց արդեն անցել է այդ միանվագի փուլը, դա մարտ-ապրիլ ամիսներին էր ակտուալ։ Այս ոլորտները հիմա երկարատև շարունակական ճգնաժամի մեջ են։ Ինչ լուծումներ կարելի է գտնել, պարոն Ապրեսյան, որ մի կողմից այս ոլորտները ինքնին ոտքի կանգնեն, մյուս կողմից նաև խթան դառնա ներքին туриզմը զարգացնելու համար։ Շատ կարևոր ու տեղին հարցադրում արեցիք։ Հենց այդ ուղղությամբ է, որ մենք այսօր շատ առարկայական քննարկման մեջ ենք կառավարության հետ, էկոնոմիկայի նախարարության հետ, զբոսաշրջության կոմիտեի հետ, եւ ես կարծում եմ մեր հանրությունը նույնպես դա կընկալի, գիտակցելով զբոսաշրջության ոլորտի առանձնահատկությունը եւ այն, որ հենց զբոսաշրջության ոլորտն է, որ հիմնական վնասը կրել է կորոնավիրուսի հետևանքների, ուղղակիորեն հիմնականում եւ կարելի ասել առավելապես զբոսաշրջության ոլորտն է տուժել եւ զբոսաշրջության ոլորտը իրականում, եթե մենք փրկում ենք փլուզումից, նաեւ փրկում ենք այն հիմնական նաեւ կարևորագույն գործիքներից մեկը տնտեսական ընդհանրապես վերականգնման եւ հետագա կայուն զարգացման համար։ Այդ իմաստով այստեղ այո դուք շատ նաեւ ճիշտ մի նկատառում արեցիք, որ այդ միանվագ աջակցությունը դա լավ էր։ Զբոսաշրջության ոլորտի համար դա բավարար չի, որտեղ զբոսաշրջության ոլորտի վերականգնման գործընթացը ամենայն լավ սցենարի, լավագույն սցենարի դեպքում, որ ես նաեւ որպես լավատեսական մոտեցում ասցի աշնանից սկսի վերականգնումը, բայց հիմնական վերականգնումը եկամուտների արդեն քիչ թե շատ զգալի վերականգնումը այս ոլորտում հնարավոր է լինելու լավագույն սցենարի դեպքում հաջորդ տարվա ապրիլից։ Մինչ այդ, եթե մենք այս աջակցությունը չանենք, հնարավոր չի լինի պահել ոլորտը։ Այդ դրա համար մենք առաջարկել էինք եւ այսօր հենց առարկայական դա ենք քննարկում, որ մինչեւ ապրիլ առնվազն ամենամսյա այ մենք կարողանանք պահպանել, աջակցել ոլորտին պահպանել աշխատատեղերը։
կամ եթե արդեն այս ընթացքում շատերը չեն կարողացել, գոնե վերականգնեն։ Եվ այստեղ ամեն ամիս պահպանած, վերականգնած աշխատատեղերի, հա, մասով ամեն 3-րդ կամ 4-րդ աշխատողի աշխատավարձի սուբսիդավորում։ Այս հարցը շատ լրջորեն հիմա քննարկվում է եւ մեծ հույս ունենք, որ դա իրականություն դառնա։ Մյուս շատ կարևոր խնդիրը, որ շատերը զբոսաշրջության ոլորտում մինչև կորոնավիրուս ունեին վարկեր եւ ունեն այդ վարկային պարտավորությունները, իսկ այդ վարկերը շատ լավ նպատակային վարկեր են, որտեղ ծաղկող ոլորտ էր, այդ բիզնեսներն էլ ծաղկող բիզնեսներ եւ նրանք նորամուծությունների, ենթակառուցվածքների զարգացման, զբոսաշրջային արդյունքի դիվերսիֆիկացման, համաշխարհային շուկայում ներկայացման, հա, բոլորը եւ զբոսաշրջային ընկերություններ, զբոսաշրջային տրանսպորտային կազմակերպություններ, զբոսաշրջային տներ, հյուրանոցները, հյուրանոցային տնտեսությունը, հանրային սնունդը, մարդիկ վարկային միջոցներ են ներգրավել եւ ներդրումներ կատարել եւ արդյունավետ ներդրումներ եւ բանկերի համար երանելի վարկառուներ են եղել։ Այսօրը որ ամենառիսկայինն են։ Եվ այսօր չունենալով եկամուտ ունեն այդ վարկային պարտավորությունները։ Այստեղ շատ կարևոր է այդ վարկային արձակուրդի խնդիրը, որ բանկերը դա գիտակցելով տրամադրեն ողջամիտ ժամկետով։ Վրաստանը արեց դա, մենք դա չարեցինք։ Վրաստանում շատ ավելի մեծ, շատ ավելի ծավալուն վարկային արձակուրդ տրամադրվեց։ Վարկային արձակուրդը, ես խոսում եմ իրական վարկային արձակուրդի մասին։ Ոչ թե ասեն, որ լավ մենակ տոկոսից ենք ազատում կամ մի քանի ամիս մի տվեք, հետո այդ հաջորդ ամսին եկեք ամբողջը փակեք, որ տեղափոխվի մարման գրաֆիկը։ Եվ դա լինի մինչև մյուս տարվա ապրիլ, որտեղ բոլորի համար հասկանալի է, որ ի վիճակի չեն լինելու մարեն։ Իսկ եթե դա բանկերը պատրաստ են, գիտակցում են, սակայն հաշվարկներով հիմնավորվում է, որ դա անհնար է այն իմաստով, որ կարող է հարված հասցնենք նաև բանկային համակարգին, այդ դեպքում պետությունն էլ խառնվի իր աջակցությունը ցուցաբերի եւ ասի լավ, օրինակ, առաջարկություններից սուբսիդավորվի տոկոսները պետության կողմից, հա, բանկերը իրենց հերթին մայր գումարը չուզեն հետաձգեն, ստացվի այդ վարկային արձակուրդը։ Դա էլ հնարավոր չլինելի դեպքում, օրինակ էլի մինչև ապրիլ վարկերը վճարումները ինչքան պետք է լինեն վարկերի սպասարկման, այդ չափով պետությունը անտոկոս վարկ տրամադրի երկարաժամկետ, բայց առնվազն 1 տարի արտոնյալ ժամանակահատվածով grace period ասածով, որ ըստ էության կարող սպասվի վերաֆինանսավորում այդ վարկերը։ Նման առաջարկներ կառավարությունում քննարկվում են այսօր թե ոչ։ Այո, մենք այդ առաջարկությունները արել ենք եւ հանրային սեկտորի շատ են հնչում նման առաջարկներ, բայց կառավարությունից կարծես չեն գալիս ազդակներ, որ իրենք պատրաստ են նման քայլերի գնալու։ Տուրիզմի հայկական ֆեդերացիան եւ դրան միացել են նաեւ մեր այլ գործընկեր կառույցներ, դիմել է կառավարություն, էկոնոմիկայի նախարարություն, զբոսաշրջության կոմիտե։ Ձեզ պատասխանել են։ Այդ հարցը հիմա շատ լուրջ քննարկում ենք։ Այս երկու հարցը եւ գումարած սահմանների բացելու հնարավորությունը քննարկելը դե դա չպետք է շատ ուշացնել, որովհետեւ տասնյակ սուբյեկտներ արդեն սնանկ են ճանաչվել, փակվել են, հյուրանոցներ կան փակված։ Ասածս հենց դա է, որ ամեն ինչը պետք է համալիր արվի։ Այսինքն եւ աջակցության ծրագրերը եւ ժամանակին ու հասցեական եւ գործունեություն իրականացնելու հնարավորությունները ստեղծելը, հա, բնականաբար դա նշանակում է սահմանների բացման հետ էլ է կապված, ելի եմ ասում պահպանելով բոլոր անվտանգության նորմերը, հանրային առողջության համար բոլոր միջոցառումները։ Պարոն Ապրեսյան, ամեն դեպքում հյուրանոցային այն տնտեսությունները, որոնք քիչ թե շատ ծավալուն գործունեություն են իրականացնում այսօր, այսինքն որոնք այսպես թե այնպես ընդունում են որոշ կենվորների, գնային քաղաքականության մեջ մեծ փոփոխություններ չունեն։ Ենթադրվում էր, որ մեր ավանդական հանգստավայրերում մնացած հյուրանոցները պետք է էական գնիչեցում անեն։ Դա չկա։ Ոչ Ծաղկաձորում, ոչ Ջերմուկում, ոչ Դիլիջանում հյուրանոցները էականորեն չեն փոխել իրենց գնային քաղաքականությունը։ Ինչու՞։ Մի այսպիսի դինամիկա եղավ այս վերջերս, նույնիսկ մի ամսվա ընթացքում։ Եթե հիշում եք, երբ որ կարանտինից դուրս էինք գալիս նոր եւ թույլատրվում էին, հա, վերացվում էր սահմանափակումները գործունեության տեսակների, այնտեղ հենց մի անգամից եւ լրատվամիջոցները հանրությունը հետաքրքրված էր դրանով, որ արդյոք հիմա եթե մենք սկսում ենք ներքին туриզմից, սահմանները փակ, շեշտակիորեն պահանջարկը ավելանալու
զուգահեռ այդպես շեշտակիորեն չի աճի գները։ Այն ժամանակ ես կարծիք հայտնեցի եւ դա մեր կարծիքն էր հենց նաեւ ֆեդերացիայի, որ մեր մասնավորատվածը միշտ էլ ողջամիտ է եղել եւ միշտ իրավիճակին համապատասխան ողջամիտ որոշումներ ինչպես միշտ կընդունի եւ գնային քաղաքականությունը նույնպես կլինի ողջամիտ եւ իրավիճակին համապատասխան։ Այդպես էլ եղավ, գնի բարձրացում չեղավ, բայց հակառակ process-ը եղավ։ Մի պահ շեշտակի գնանկում կար եւ հենց դրա մեջ էլ կար տրամաբանություն։ Ցավոք այդ պահին հույսներն իրենց վրա դնելով շեղվելով բոլոր տեսակի տրամաբանությունից եւ նաեւ տնտեսագիտական բոլոր դասական հաշվարկներից ոչ թե շուկայականից, այլ ինքնարժեքից անհամեմատ ցածր գներ էին առաջարկում։ Մայիսի մասին։ Մի ամիս առաջ նույնիսկ ապրիլ-մայիս չէ։ Եվ հատկապես ներքին, այսպես մեկօրյա տուրերի պահով։ Սարսափելի գնանկում եղավ։ Մեկօրյան այո, բայց հյուրանոցում մի քանի օր մնալը այդ ժամանակ դեռ սեզոնը բացված չէր, նույնիսկ հյուրանոցներում այդպիսի բան կար։ Եվ ինչ էր տրամաբանությունը։ Գոնե փոքրինչ զբաղվածություն ապահովել եւ փոքրինչ եկամուտ ապահովել իրենց աշխատակիցների համար։ Ուրիշ բանի մասին չէին մտածում։ Շատ քիչ։ Էդ եմ ասում, բայց գոնե այդ էր տրամաբանությունը։ Այսօր կարծես թե մի քիչ սկսեց process-ը, պահանջարկը մի փոքր ավելացավ, համենայն դեպս գների բարձրացում չկա։ Ավելի պակաս են, քան նախորդ տարվա այս ժամանակահատվածը, դա միանշանակ, ավելի պակաս է գները։ Հաստատ։ Շեշտակի տարբերություն չկա։ Հաստատ մի 10% կա, նույնիսկ ավել։ Կա տեղեր, որ նաև զգալի տարբերություն է։ Էնպես չի, էլի եմ ասում, լավ միտում կա։ Տեսնում ենք, որ ներքին զբոսաշրջությունը զարգանում է, աճում է նախորդ ամիսների հետ համեմատած, բայց անցած տարվա ցուցանիշին դեռ ես կասեի այսօրվա վիճակով դեռ կեսին էլ չենք հասել։ Վիճակագրական տվյալներ դեռ չկան, ավելի հստակ տվյալներ աչքով էլ դա երևում է, որ մեր հյուրանոցների մեծ մասը Երևանում ընդհանրապես դատարկ են հյուրանոցները։ Անցած տարի հունվար հունիսը եղել է մոտ 235,000 Հունվար-սեպտեմբերը արդեն ամենաակտիվ սեզոնը հատկապես ներքին զբոսաշրջության համար, միջազգայինի համար նույնպես, երրորդ եռամսյակն է։ Հունվար-սեպտեմբերը անցած տարի եղել է ներքին զբոսաշրջությունը 1,405,000, հունվար-հունիսը 235,000։ Այս մեր երկրորդ եռամսյակը ներքինի համար էլ էր կարելի ասել շատ թույլ, հունիսին կարող է սկսեցին մի քիչ, հա։ Վրաստանում մինչև 5 միլիոն է լինում տարեկան։ Ներքինը։ Ոչ։ Ես ներքինի մասին եմ խոսում։ Միայն ներքինն եք ասում։ Ես հիմա ներքինից եմ խոսում։ Դե ներքինը շատ դժվար է հաշվարկել։ Մեր բանը, չէ, ունենք վիճակագրություն։ Գիտեք, որ նա ներքինը համարվում։ Դա իմիջիալոց նվազագույն թիվ է կարելի ասել։ Հայաստանի բնակիչների բաները, գիշերակացերը, այցելությունները Հայաստանի ներսում գտնվող հյուրանոցային տեսություն։ Լավ, բայց միայն հյուրանոցով չի ներքին տուրիզմը, մարդիկ կան, որ մեկօրյա այց են անում։ Շատերը կան գնում են, տներ են վարձում, չէ, տարբեր B&B-ներ, բաներ, որոնք դեռևս այդ վիճակագրության մեջ ներառված չեն, հա, վարձով տներ եւ այլն, այստեղ կարելի ասել, այն ինչ թիվ ունենք, դրանից մի բան էլ ավել է մեր ներքին զբոսաշրջություն, բայց նվազագույն թիվ։ Իմիջիալոց մինչև կորոնավիրուս մեր ներքին զբոսաշրջությունը լավ էր։ Բայց որ ասում ենք ներքին տուրիզմ, ավելի տոկոս աճ ենք ունեցել։ Այստեղ մի կարևոր վերապահում է պետք անել։ Ներքին տուրիզմը զարգացնելու բոլոր դեպքերը չեն, որ կապված են հյուրանոցային տնտեսության կամ մեր ենթակառուցվածքների հետ, չէ՞։ Մարդիկ, որոնք ունեն, ասենք, սեփական մեքենա, ընտանիքով գնում են քաղաքից դուրս, մի որևէ ուխտավայր, մի քանի ժամ անցկացնում են այդտեղ, կարող են ճանապարհին միտեղ նստել, ճաշել, վերադառնալ, բայց դա չի ենթադրում տուրիստական ենթակառուցվածքի զարգացում, բնավ չի ենթադրում։ Եվ այսօր դուք տեսնում եք, որ նաև եկամտի սահմանափակությամբ պայմանավորված մարդիկ նախընտրում են այդ մեկօրյա կամ լավագույն դեպքում երկօրյա տուրերը, շաբաթներով չեն գնում մի որևէ հյուրանոցից։ Շատ տեղին դիպուկ հարցադրումներ անելու համար ու շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Տեսեք, թեկուզ ունեն մեքենա գնում են, դա էլ իր տեղն ունի, դա էլ որոշակի նպաստ բերում է։ Բայց ուզում եմ առիթից օգտվել եւ մեր բնակչությանը եւ ոլորտի մեր բոլոր տնտեսավարողներին, հյուրանոցային ծառայություն մատուցողներին, այլ զբոսաշրջային ծառայություններ մատուցողներին, զբոսաշրջային օպերատորներին։ Եթե մենք բոլորս գիտակցաբար եւ պատկերացնելով այս զբոսաշրջության ոլորտի առանձնահատկությունները, մենք ճիշտ խաղանք, ճիշտ կառուցենք մեր քաղաքականությունը եւ գնային եւ գործընկերային,
բոլորս շահած կլինենք։ Ես հավատացնում եմ մեր համակարգացիներին, եթե նրանք այսօր գնան դիմեն մեր զբոսաշրջային օպերատորներին, նրանք շատ ավելի լավ պայմաններով, ավելի բազմազան, ավելի հետաքրքիր, հանգիստ կամ հենց զբոսաշրջություն պարզապես մեկօրյա, երկօրյա, մեկ շաբաթյա կամ հետաքրքիր շրջագայություն Հայաստանի տարածքում, ցավոք Արցախն նույնպես փակ է եւ հուսանք վաղը Արցախն էլ բաց կլինի դեպի Արցախ եւ դրանից գները բարձր ավելի չեն լինի։ Այստեղ շատ կարևոր է նաեւ հյուրանոցային ծառայություն մատուցող զբոսաշրջային օպերատոր ճիշտ համագործակցությունը։ Մյուս ծառայություն մատուցողներ զբոսաշրջային օպերատորներ ճիշտ, նրանք էլ պետք է գիտակցեն, հատկապես հանրապետության մարզերում բոլոր հյուրանոցային ծառայություն մատուցողները։ Եթե նրանք չխորշեն, ուրեմն դասական ճիշտ համագործակցեն զբոսաշրջային օպերատորների հետ եւ նրանց հատուկ գներով ապահովեն, նրանց զբաղվածությունը ավելի շատ կլինի եւ նրանց շրջանառությունը ավելի շատ կլինի, քան նրանք սպասեն չուզենան այդ միջնորդավճարը կամ այդ հատուկ գինը տան զբոսաշրջային օպերատորին, որը իրենց փոխարեն հսկայական գործ է անում եւ նրանց շրջանառությունը ավելի փոքր կլինի։ Շատ ժամանակ նրանք այս խալ քաղաքականությամբ վանում են նաեւ իրենցից այդ հնարավորությունը, ուղղակիորեն զբոսաշրջիկի հետ կապ հաստատելով, նույնիսկ եթե նրանց կոնտակտն ապահովել է օպերատորը, զրկելով նրանց այդ միջնորդավճարից, ունենալով այդ պահին այդ 1-2 հաճախորդը, հետո նորից կանգնելով են հույս ունենալով, որ այդ ուղղակիորեն եկողները գալու են եւ ունենալով փոքր շրջանառություն։ Բայց շատերը իհարկե աշխատում են շատ լավ, արդյունավետ եւ հավատացնում եմ նաեւ մեր համակարգացիներին լավ ուրեմն զբոսաշրջային ընկերությունների միջոցով կարող են փայլուն, հետաքրքիր, բազմապիսի, այնքան լավ առաջարկներ ունենալ եւ ելի եմ ասում շատ ժամանակ ավելի էժան, քան իրանք ուղղակի կգնային։ Ես այսօր դասական մոտեցումը նաեւ ընդհանրապես համաշխարհային զբոսաշրջության այսօր մեկ այլ ոգևորիչ բան եմ տեսնում այս փուլում, խոսքը այս համավարակի պայմաններում էքստրեմալ տուրիզմի զարգացման հնարավորությունների մասին է, դա հրաշալի է, ես ինքս էքստրեմալ տուրիզմի մեծ իրար եմ եւ ուշադրությամբ հետևում եմ այդ նորություններին, ասենք ռաֆտինգ դեբետ գետի վրա կամ զիփլայն կապանում մարզերում հնարավորինս շատ, հնարավորինս մեծ ծավալով ոչ զանգվածային տուրիզմի զարգացում, հիմա կարծես իդեալական նախապայմաններ կան հենց էքստրեմալ տուրիզմի զարգացման համար, որից համեմատաբար քիչ մարդիկ են օգտվում։ Կան եւ աշխուժանում այն իմիջիալոց դա։ Դա շատ լավ է, դա հրաշալի է։ Ես առիթից օգտվելով մի մտահոգիչ բանի վրա եմ ուզում մեր հանրության եւ ելի նորից մեր շատ տնտեսավարողների ուշադրությունը հրավիրել, խնդրանք հորդոր որոշ հյուրանոցային ծառայություն մատուցողներ սոցփաթեթի շրջանակներում ուրեմն անհամեմատ ավելի բարձր գին են առաջարկում սոցփաթեթով հանգստացողների համար։ Սա մտահոգիչ է, խնդրանքս, հորդորս խնդրում եմ բացառել նման երևույթները, դա մտահոգիչ է բոլորիս համար։ Իսկ գործատուների հետ չի կարգավորվում այդ գինը։ Հնարավոր չի, որ գործատուները տեղյակ չեն իրենց աշխատողներին ինչ գին է առաջարկում այդ հյուրանոցը։ Գործատուի մասին չի խոսքը, այսինքն եթե հյուրանոցը հիմա ձեզ ասում է սոցփաթեթով զբաղվում է նաև եթե ասում է սոցփաթեթով ասում է քեզ 30,000, հետո նույն դուք հեռախոսով զանգեք չիմանական բան, նույնը կասի 20,000, հա։ Սա մտահոգիչ է, մտահոգիչ է բոլորիս համար, որովհետև եթե մենք աշխատում ենք բոլոր կանոններին համապատասխան, օրենքի պահանջներին համապատասխան, այդ գները պետք է տարբեր չլինեն։ Նույնիսկ սոցփաթեթով կա պահանջ հատուկ, որ զբոսաշրջային օպերատորը սոցփաթեթի համակարգում հաշվառված չպետք է առաջարկի ավելի բարձր գին, քան հյուրանոցի հայտարարված մանրածախ գինն է։ Եվ այդ մեխանիզմը շատ լավ գործել է։ Ցավոք այսօր այսինքն եթե մենք իրականում որևէ տարբերություն չպետք է լինի, եթե ամեն ինչ ճիշտ է գնում։ Եթե մենք բոլորս հարկերը վճարում ենք, եթե բաց դաշտում աշխատում ենք, եթե մենք ճիշտ աշխատում ենք տուրօպերատորի հետ եւ մենք չենք ձգտում նրանց այդ մի փոքրիկ միջնորդավճարից էլ զրկել, Ես հյուրանոցի բարեխղճության վրա հույս չէի դնի, փոխարենը գործատուների արհմիությունների վրա շատ մեծ շեշտ կդնեի, որ նրանք տեղեկացնեն իրենց աշխատակիցներին։ Սա համատարած բնույթ չի կրում, մասնակի դեպքեր են, ես ուզեցա հենց այս խնդիրը միանգամից բնում լուծվի եւ չտարածվի, դրա համար
շնորհակալ եմ ձեր այս եթերի հնարավորությունից, դա ուրեմն ասեցի, հայտարարեցի, ես հուսամ այս հարցը կարգավորվի առանց միջամտությունների։ Մենք նաև շատ քիչ հիմնարկներ ունենք, որոնք ունեն իրենց հանգստյան տները, այդպես է։ Շատ քիչ երևի 1 տասնյակ կամ մի քանի տասնյակ, ասենք օրինակ Երևանի պետական համալսարանը ունի իր պանսիոնատը, դա հրաշալի լուծում կլիներ, ասենք խոշոր արտադրական ձեռնարկությունների համար, երբ իրենք վստահ են, որ գոնե իրենց հիմնարկը դժվար թե իրենց խափի գների մեջ։ Չէ, խափելու բան չկա, պարզապես է դա, որ սոսպաթեթով գնալու են փոխանցումով, հա, եւ նաեւ այդ միջնորդավճարը պիտի վճարեն եւ շատերը չգիտես ինչու այդպիսի երևույթ միգուցե էս իրավիճակից ելնելով թե ինչից ամենայն դեպս դա լավ երևույթ չի, դա խփելու է հենց իրենց, ասում եմ, նման որոշ, ասենք, եթե նման անբարեխիղճ մոտեցումներ դրսևորենք, դա տեսնելու ենք, որ հենց ինքներս մեզ է վնասելու, եկեք դա չանենք, խնդրում եմ։ Արցախի մասին դուք քիչ առաջ հիշատակեցիք, պարոն Ապրեսյան, շատ ցավալի է, որ արհեստականորեն, իհարկե պայմանավորված համավարակով հասկանալի է, բայց ընդհատված է Մայր Հայաստանի եւ Արցախի հետ բնականոն կապը, հայաստանցիները ավանդաբար Արցախը նախընտրել են իբրև հանգստյան կարևորություն, Արցախը կատարյալ վայր է հանգիստ կազմակերպելու համար, գներն էլ բավական հարմար են, շատ դինամիկ, այո։ Շատ ափսոս, որովհետեւ տեսեք, հիմա նույն տրամաբանությամբ մենք Հայաստանի մարզերը կարող ենք իրարից շրջափակել, առանձնացնել եւ երբ Արցախը մի քիչ էլ կտրված է, հնարավորություն չի ստեղծվում Արցախի հանգստավայրերը, Արցախի ուխտավայրերը օգտագործելու այնտեղ կազմակերպել։ Դա իր տրամաբանությունը կարծես այդտեղ էլ ունի, եթե տեսնում ենք Արցախում թվերը շատ ավելի ցածր են, շատ ավելի ցածր են եւ դա պահպանելու կարծես հրամայական կա եւ հուսանք, որ այս ինչ որ տեսնում ենք դինամիկան պետք է շարունակական լինի եւ այդ միտումը, որ եւ այդ մեծ հույսը, որ շուտով կավարտվի այս արհավիրքը, իրականություն կլինի եւ ինքներս էլ գիտակցաբար, սա նաեւ մեզանից է կախված, մենք էլ մեր բնակչությունը, մեր հարգարժան համակարգացիները նույնպես լինենք այնքան գիտակից, որ պահպանենք բոլոր կանոնները եւ նպաստենք հնարավորինս այս իրավիճակի կարգավորմանը։ Նաեւ կարծես գյուղական туриզմն է զարգացման մեծ հնարավորություններ դրսևորում։ Եթե մեծ հյուրանոցները դատարկ են, եթե մարդիկ փող չունեն մնալու հյուրանոցներում, ապա գյուղական վայրերում հյուրատները հրաշալի հնարավորություն են համեմատաբար մատչելի, շատ ավելի էկո պայմաններով, շատ ավելի մաքուր եւ հարմարավետ կազմակերպելու մեր համակարգացիների հանգիստը։ Այո, մենք շատ ժամանակ ես նույնիսկ շատ առիթներով ասում էի, որ եթե տեսեք ներքին զբոսաշրջություն կա, դա ինչ որ ձևով պետք է օգներ շնչելու, այստեղ զբոսաշրջային տները հատկապես նրանք դեռևս այդքան էլ նույնիսկ այսօրվա այս աշխուժացման պարագայում ներքին զբոսաշրջության դեռևս այդքան էլ չեն օգտվում դրանից, որովհետև մենք հայաստանցիներս երբ որ գնում ենք Հայաստանի տարածքում հանգստանալու, միշտ նախընտրում ենք այսինքն հյուրանոցային պայմաններ, ավելի առանձնացված, զբոսաշրջային տների պահանջարկը հիմնականում միջազգային շուկայիններ, օտարերկրյա նրանք են, նրանց շրջանում էր մեծ պահանջարկ վայելում այդ գյուղական բնակավայրերում, հենց այդ տներում գնալ եւ տների տանտերերի հետ, այդ գյուղի բնակիչների հետ մեկ եւ երիտասարդները հիմնականում ցածր եկամուտ ունեցողները։ Բայց կամած կարծես թե մենք էլ ենք սկսում դրան սովորել եւ տեսնել, որ դա շատ լավ է եւ մենք էլ պիտի գնանք այդ գյուղական միջավայրի հետ ավելի շատ շփվենք եւ դա վայելենք, որովհետեւ նու կարեւոր է դա։ Համենայնդեպս դեռևս մեր մեջ այդ մշակույթը այդքան զարգացած չի, բայց որ շատ ճիշտ եք նկատում, շատ լավ հնարավորություններ կա, մաքուր, լավ մաքուր բնական սնունդ, հայկական իսկական նաև խոհանոց, բոլոր վայրերը իրենց առանձնահատկություններն ունեն։ Մեր խոհանոցը շատ բազմազան, շատ մեծ նշանակություն ունեցող, գիտական նաև կարելի ասել հենքի վրա եւ առողջության տեսանկյունից եւ տարբեր ըստ նպատակների եւ բազմազանության եւ յուրաքանչյուր բնակավայր իր առանձնահատկությունն ունենալով իր հետաքրքիր նաեւ բազմազան խոհանոցը սա նույնպես կարևոր նշանակություն ունի եւ մենք դա նույնպես դա էլ է մեր մշակույթի էական մասը։ Երբ քիչ առաջ խոսում ենք տուրօպերատորների մասին, դուք հաստատ գիտեք սնանկ ճանաչված կամ փակված տուրօպերատորներ։ Գիտեք դուք այդպիսի դեպքեր։ Սնանկ ճանաչված դեռ ոչ, համենայն դեպս մեր շրջապատում, որոնց որ ճանաչում ենք, իսկ դրանք քիչ չեն եւ հենց հատկապես հենց ֆեդերացիայի անդամ ընկերությունները բոլորը դեռ
ատամներով այսպես պայքարում են բիզնեսները պահպանելու, աշխատատեղերը պահպանելու, ցավոք օպերատորներ, որոնք վերամասնագիտացել են ներքին туриզմի, պարոն Ապրեսյան, ասենք որոնք ավանդաբար զբաղված են դեպի Եգիպտոս, նույնիսկ չեն վերամասնագիտացել, դեռ չունենալով որևէ եկամուտ, իրենց այն վերջին ռեզերվը օգտագործելով ձգտում են պահպանել։ Ոչինչ չանելով փաստորեն այս բանը։ Ոչինչ, ինչ անեն։ Եվ մի բան չմոռանանք, ասում ենք վերամասնագիտանալ, վերապրոֆիլավորվել, բոլորը չեն կարող։ Մեր շուկան այդքան մեծ չի։ Դուք պատկերացնում եք այդ բոլոր օպերատորները, որոնք մասնագիտացած էին հատուկ ներգնայի կամ հատուկ արտագնայի ոլորտում, բոլորը շուրգան սկսեն ներքինով զբաղվել։ Այդ շուկայից ինչ կմնա։ Դեռ զբոսավարների հարց կա այդ մարդկանց։ Իհարկե, անպայման։ Այստեղ մենք պիտի չմոռանանք նաև օգտագործենք զբոսավարների ռեսուրսը։ Ֆեդերացիայի անդամ մեր շատ այսպես հարգարժան հայ զբոսավարների գիլդիա հասարակական կազմակերպությունը, որը բարձրակարգ զբոսավարներ են բոլորը, նրանք նույնպես պատրաստակամություն են հայտնել ամեն կերպ աջակցել, շատ այսպես մատչելի նաև պայմաններով իրավիճակից ելնելով օգտակար լինել, այս ռեսուրսը նույնպես պետք է օգտագործել անպայման, եթե մենք ուզում ենք իրականում շփվել մեր մշակույթի, մեր ժառանգության հետ։ Հատկապես այլալեզու զբոսավարները փաստորեն այլ օտարերկրացի տուրիստներին այլ լեզուներով մեր պատմամշակութային կոթողների մասին պատմող գիդերը անգործության են մատնված, պարապուրդի մեջ են այդ մարդիկ։ Ես մենք խոհանոցից խոսեցինք, դա էլ կուզենայի մի քիչ ժամանակից շուտ չասեմ, բայց ամենայն դեպս մենք հիմա հենց էլի նորից մեր անդամ էլի նորից մի փայլուն ու շատ այսպես ազգանվեր ու կարևոր կազմակերպություն հայ խոհարարական ավանդույթների զարգացման պահպանման Սեդրակ Մամուլյանի հայտնի ՀԿՆ-ը կազմակերպությունը, որը տուրիզմի հայկական ֆեդերացիայի անդամ է, այսօր համատեղ եւ ներգրավելով, քննարկելով նաեւ ոլորտի մասնագետների հետ, պատմաբանների, խոսքով բոլոր նվիրյալների հետ, այսօր աշխատում ենք հենց հայկական խոհանոցի զարգացման հայեցակարգի վրա եւ շուտով պատրաստ լինելուն պես նորից այսպես քննարկման արդյունքում կներկայացնենք արդեն կառավարությանը, դա շատ կարևորում ենք մենք։ Դե տուրիզմը կարծես թե տնտեսության այն միակ ոլորտն է, որը որևէ կերպ առցանց ձևով հնարավոր չէ իրացնել։ Եթե աշխատանքի, տնտեսության մյուս ճյուղերում մարդիկ անցան հեռավար, կապի առցանց միջոցների, ապա տուրիզմում լավագույնը ինչ կարող ես անել, ասենք, որևէ տուրիստական լավ բարձր որակի հաղորդաշար դիտելն է այլ երկրների կամ քո իսկ երկրի կոթողների մասին, բայց այդ կերպ բնավ չի ստեղծվում այն տպավորությունը, որ դու այդտեղ արդեն եղել ես, այդտեղով անցել ես։ Տուրիզմը ինչ է, կյանք է։ Կյանքն է տեղում։ Տուրիզմը կյանք է, սեր է, ընկերություն է, շփում է։ Դա առցանց չի կարող լինել։ Մենք չպետք է թույլ տանք, որ տենց լինի։ Ես շնորհակալ եմ ապրել, ընկերություն անել, սիրել, շփվել մշակույթների հետ։ Մեր զրույցի մեջ Կարմիր թելի պես անցավ լավատեսության տարը։ Ես հուսամ, որ շատ շուտով արդեն գոնե օգոստոսի երկրորդ կեսին մենք կսկսենք վերականգնվել։ Օգոստոսի 12-ին լրանում է արտակարգ դրության իրավական ռեժիմի վերջնաժամկետը եւ կարծես թե հույսեր կան, որ գոնե այս անգամ կառավարությունը ել չի երկարաձգի արտակարգ դրությունը, կարող է ասենք արտակարգ իրավիճակ հայտարարվել։ Մենք էլ մի քիչ ավելի հանգիստ շունչ կքաշենք բոլոր կանոնների պահպանմամբ, ինչպես այս շոկ ու կրակին մեզ ստիպում են տաղավարում այսքան հեռու նստած ամեն դեպքում դիմակ դնել, այդ կանոնները պահելով մենք կկարողանանք ավելի շատ ճանաչել Հայաստան, ավելի շատ շրջագայել մեր երկրում։ Շատ մեծ հույս ունենք, որ կարիքը չի լինի շարունակելու, շատ մեծ հույս ունենք, այո, որ շուտով վերադառնանք մեր բնականոն կյանքին, ավելի լավ մոտեցումներով, ավելի շատ իրար հարգելով, սիրելով, ավելի միասնական, համահայկական միասնական մեր պետության, պետականության շուրջ եւ շարունակենք գոյատևել, արարել, աշխարհին մեր հետևից տանել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Զրուցում էի Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանի հետ, այսօր օրախնդիր էր զբոսաշրջային ոլորտի ճգնաժամը։ Հաջողություն։